Հունիսի 25-ը տոնական և հիշարժան է Արագածոտնի թեմի Մելիք գյուղի համար։ 29 տարի առաջ այսօրն է երջանկահիշատակ Գարեգին առաջին կաթողիկոսը վերաոծել գյուղի Սուրբ Հովհաննես Մկրտիչ եկեղեցին, որ խոնարհված էր 60 տարի շարունակ։ Սուրբ Հովհաննես Մկրտիչը առաջին եկեղեցին է, որ ամենայն հայոց կաթողիկոս ընտրվելուց հետո օծել է Գարեգին առաջին հայրապետը։ 1995 թվականի այս տոնական իրադարձությունից հետո Արագածոտնի թեմը հիշատակում է այս օրը։ Ընդունում մեծ թվով հյուրեր, ուխտավորներ։ Այս տարի Մայրաթորից եկեղեցու վերաոծման օրվա կապակցությամբ առաջին անգամ գյուղ բերվեց Հովհաննես Մկրտչի մասունքը և մատուցվեց տոնական պատարակ։ Հովհաննես Մկրտիչ եկեղեցին կառուցվել է 1891 թվականին Ալաշկերտից այստեղ հաստատված գաղթականների կողմից։ 1935 թվականին խորհրդային իշխանությունների հրամանով դադարել է գործել ու շատ այլ եկեղեցիների նման վերածվել պահեստի։ Միշտ հավատով ժողովուրդ ենք եղել, միշտ եկել ենք եկեղեցի, այցելել ենք, մոմ ենք վառել, եկեղեցուց բացի գյուղում կան բազմաթիվ մատուռներ, հավատքի կետեր, որտեղ մարդիկ երկրից բերել են մի աստվածաշունչ և իրանց համար հավատի տեղ են ստեղծել, պատճառը նա եղել, որ եկեղեցին այն ժամանակ չի գործել և հետապնդման են ենթարկվել այն ազնավորությունները, ովքեր եկեղեցում փորձել են մոտ գալ և իրենց հավատը արտահայտել, բայց և այնպես ժողովուրդը սերնդեսերունդ գերնետիկորեն փոխանցել այդ հավատը, շատ ուժեղ հավատը մեր ժողովուրդի հավատը եկեղեցու նկատմամբ։ Մեր որդիական խոնարհումն ենք բերում ամենայն հայոց հայրապետին և թեմի առաջնորդ Մկրտիչ եպիսկոպոս Պրոշյանին Սուրբ Մասունքի այս մեծ օրհնությանը մեզ արժանացնելու համար։ Քարոզի սկզբում ասած պատարագիչ հոգևորական է, Արագածի Հովհության հոգևոր հովիվ Մաղաքյա քահանա Գևորգյանը։ Տեր հոր օրվա քարոզը Հովհաննես Մկրտչի մեծագույն պատվիրանի սիրո մասին էր։ Եթե մենք ուզում ենք աստվածային սերը մեր մեջ ամբողջովին բնակվի և մենք էլ մեր հերթին փոխանցողը լինենք աստվածային սիրո, պետք է մնանք Աստծո խոսքի և պատվիրանի մեջ, ասաց պատարագիչը։ Եթե մենք սիրենք իրար, սիրենք ճշմարիտ սիրով, ուրեմն մենք կպահենք բոլոր պատվիրանները, որ մեզ փոխանցեց Աստված։ Տեսնում ենք, որ մեր ժողովրդի մեջ ուրախությունը հետնահնջատ է։ Եվ մանավանդ հոգևոր ուրախության կարիքը շատ կա, իրապես հոգևոր ուրախություն ապրելու կարիքը շատ ունենք։ Եվ կարծում եմ, որ մենք ամեն տոնին պիտի շատ մեծ ինքնաքննում ունենանք, որպեսզի կարողանանք վերահաստատել նորից այդ արժեքը մեր ունեցած հաջողության, մեր ունեցած ձեռբերման այդ արժեքը, ոնց որ նորից արթնացնենք և լիովին նորից հասկանանք, իսկ թերություններն էլ ըմբռնենք և նաև զբաղվենք դրանց շտկելու գործ։ Մելիք գյուղի Սուրբ Հովհաննես Մկրտիչ եկեղեցին թանկ ու հարազատ է տեղացիների համար։ 29 տարի առաջ ամբողջ գյուղով են մասնակցել եկեղեցու վերականգնման ու բարեկարգման աշխատանքներին։ Մելիք Քոչարյանը մեծ պարտությամբ է խոսում ատաղծագործ Ավետիք պապի մասին, որը նույնպես մասնակցել է եկեղեցու վերականգնման աշխատանքներին։ Տենց տուն, տենց բնակչություն չկա գյուղում, որ իմ պապը գործարար չլինի, ինչ որ պլոտնիկ ինքը փետի բանի վարպետ է եկեղեցու ներսում էլ ինչ փետի բանի գործ տենում եք, իմ Ավետիք պապի առած աշխատանքն են նա։ Մայրաթորից բերված Հովհաննես Մկրտչի մասունքը Մելիք գյուղի եկեղեցու մնաց միջև երեկո, մարդիկ հնարավորություն ունեցան հաղորդակից դառնալ սրբազան մասունքից բխող զորությանը։ Պատարագից հետո Մելիք գյուղ համայնքի Լույս Մանկանց Կիրակնորյա դպրոցի շուրջ 40 սաների շնորհիվ տոնական միջոցառումը շարունակվեց եկեղեցու բակում։ Լուսինե Բալյան, Հարություն Տոլանյան, եկեղեցական կյանք։